քաղաքական հարցերին շատ չանդրադարձանք, բայց այս հանդիպումը տենց մի քիչ դրսային հանրահավաքային շատ հարց են բարձրացնում, ասում են, որ Ռոբերտ Քոչարյանը հայտարարություններ անում, հայտարարություններին ինչի՞ չեք անդրադառնում, ինչի՞ չեք պատասխանում, ճիշտն ասած, ես այդ ամեն ինչին չէի գնում եւ աշխատում եմ չգնամ ընտրական պրոցեսը չանլրջացնելու համար, որովհետեւ ես վախենամ, որ այդ թեմաներին եւ ձեր այդ նշած անձի ասացներին, երբ որ անդրադառնամ, մեր ընտրական պրոցեսը ընդհանրապես կանլրջանա։ Այս վերջերս հայտարարություն անջել, սիրելի հայրենակիցներ, ձեզ հայտնի անձի կողմից այսպիսի մի շատ հետաքրքիր գաղափար առաջ քաշում, ասում է, որ գիտեք ինչ, այն մարդկանց, ովքեր պետական բարձրաստիճան պաշտոնի են հավակնում, երկիր ղեկավարելու հավակնություն ունեն, ասում է, պետք է ենթարկվեն հոգեբուժական փորձաքննության։ Եվ դա ասում է այս մարդը, ասում է այս մարդը, որը մասնագիտացած է սատկած առյուծ քշելու մեջ։ Պատկերացնում եք, այս մարդը ասում է հոգեբուժական այս նկարը պետք է կոնկրետ հոգեբուժական փորձաքննության ենթարկել, հասկանալու համար ինչ է նշանակում սատկած առյուծ քշել։ Այդ շատ լավ գաղափար է, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ղեկավար պաշտոնների հավակնող մարդկանց հոգեբուժական փորձաքննության ենթարկել, որովհետև եթե օրինակ այդ պրակտիկան 1998 թվականին գոյություն ունենար, ենթադրվում է, որ Հայաստանի Հանրապետությունում հոկտեմբերի 27-ի վճռագործություն տեղի չեր ունենա, եթե 98 թվականին տենց պրակտիկա լիներ, որ երկրի ղեկավարը հոգեբուժական փորձաքննության ենթարկվեր, եթե 98 թվականին այդ պրակտիկա լիներ, ենթադրվում է, որ բարև ռոբ ասելու համար մարդուն չէին տարի զուգարանում ծեծելով սպանեի, եւ հիմա փորձում են այս անեկդոտային կերպարի շուրջ, փորձում են բան ստեղծել, կերպար ստեղծել, այսօր էլ ազգային ժողով փորձում են վախի մթնոլորտ տարածել։ Սա խեղճ, կոմպլեքսավորված, բարդութավորված մարդ է, որը քաղաքական ասպարեզ է բերում, մեր մասին ասում է, ենթադրում եմ ասում է, որ իրանք պամպերս են հագնում։ Դե կներեք ժողովուրդ ջան, մենք չենք ուզում խոսակցություն իջեցնենք այսքան ցածր մակարդակի, բայց ամբողջ սոցիալական ցանցերն են քննարկում, որ երբ որ հայտնի իրադարձությունների ժամանակ իրանք իրենց առողջական վիճակի նրբությունները դարձրել էին համընդհանուր քննարկման առարկա, եւ ամբողջ սոցիալական ցանցերը քննարկում են, որ այդ մարդը ստիպված է այսօր նույնիսկ արոզարշավի ժամանակ պամպերս ակնի, հիմա եկելա մեզ ասում է, որ երևի այդ մարդիկ պամպերս են հավաքում։ Դա անթույլատրելի է, ասում է հոգեբուժական փորձաքննության ենթարկել, էլի Հայաստանի Հանրապետությունում իդե օրենք կա, որ նույն պատգամավորի տեխնատուները պետք է իմանան հայերենի իմացության որոշակի տեստ անցնել։ Եթե որը մեկը փորձի Ռոբերտ Քոչարյանին այդ տեստը անցկացնել, նա ընդամենը հրապարակային այս ընթացքում երկու անգամ գրել հաղթական երիտասարդություն, ինտերնետում կա գրած, նայեք, այդ երկու բառի մեջ երկու հատ երկու թե երեք թե չորս ուղագրական սխալաթուր տվել։ Ու այս մարդիկ եկել են իրենց տարբեր շտաբներով, չգիտեմ, ուզում են երկրում տարածեն իբր վախի մթնոլորտ, իբր պետք է ձեր ինչի՞ վախենակ, այ անեկդոտի հերոսներ, այ սատկած առյուծ քշողներ,